Բարև, ես Սոնան եմ Սյունիքի մարզի Կապան քաղաքից, ու այսօր մենք կխոսենք պերմակուլտուրայից։ Մի կողմից մենք տիրում ենք բնությանը, մյուս կողմից այն մեզ այդքան էլ չի ենթարկվում։ Մենք կարող ենք վերաձևափոխել ցանկացած լանդշաֆտ, բայց չգիտես ինչու մեր գործողություններից հետո այն վերածվում անապատի։ Իսկ թունաքիմիկատները, որոնք պետք է վերացնեին վնասատուներին, միաժամանակ բերքի ոչնչացման պատճառ հանդիսացան։ Այս տեսադասի ընթացքում մենք կխոսենք պերմակուլտուրայի մասին։ Կծանոթանանք պերմակուլտուրային այգեգործությանը և ոչ միայն դրա հմտություններին, ինչպիսիք են օրինակ դիտարկումներն ու մտորումները, ինչից սկսվեց ամեն ինչ։ Ամեն բան սկսեց Բիլ Մոլիսոն անունով մի մարդ, որն ապրում էր Թասմանիայի մի փոքրիկ գյուղում։ Սկզբում նա աշխատում էր որպես ճրաղացպան, ապա որսորդ, իսկ հետո որպես կենսաբան դասավանդում էր Թասմանիայի համալսարանում։ Այն, ինչ նա դիտարկում էր, իրեն դուր չէր գալիս, քանի որ անհետանում էին անտառներ, ձկնատեսակներ, ջրիմուռներ, բերքը որակազերկվում էր, չնայած գիրառում էին տարբեր քիմիկատներ։ Եվ այսպես Բիլ Մոլիսոնը մտածում էր, թե ինչու են գոյություն ունեցող արհեստական կենսահամակարգերը սպառում և քայքայում հողը, մինչդեռ բնական էկոհամակարգերում բուսատեսակները ամբողջ աշխարհում երկար ժամանակ գոյություն են ունենում առանց հողը քայքայելու։ Պերմակուլտուրան հենց պատասխան էր Մոլիսոնի անհանգստության։ Այն պատասխանեց մտատանջող այն հարցին, թե հնարավոր է բնությունը համատեղել քաղաքակրթության հետ։ Այո, հնարավոր է, և դրա համար ամենևին էլ պետք չէ վերադառնալ նախնադարյան հասարակարգ։ Բիլ Մոլիսոնը և նրա գործընկեր Դավիթ Հոնգրին որոշեցին ուսումնասիրել, թե ինչպես են ավանդական մշակաբույսերն աճում և ինչպես կիրառել դրանք գործնականում։ Արդյունքում ստեղծվեց պերմակուլտուրան կամ ինչպես ընդունված է ասել մշտական հողագործությունը, պերմատենտ ագրոկուլտուրաների, էկոլոգիապես նպատակահարմար մոդելների հիման վրա դիզայներական համակարգերի ստեղծումը։ Բիլ Մոլիսոնին զուգահեռ Զեփ Հոլցերը Ավստրիայում ստեղծեց գյուղատնտեսության իր մոտեցումը, որը ինչպես հետո պարզվեց նույն պերմակուլտուրան է։ Որպեսզի նրանց միջև տարբերությունը հստակ ներկայացնեմ, համեմատության մեջ կարող եմ դնել բժիշկ թերապևտին ու բժիշկ վիրաբույժին։ Զեփ Հոլցերը կլինի վիրաբույժի նման, որը ինքն ավելի ակտիվ վերափոխում է լանդշաֆտը, որպեսզի ստանա ցանկալի բնակլիմայական պայմաններ իր կենսահամակարգերի համար։ Իսկ Մոլիսոնը թերապևտն է, որը հետևում է տարբեր բույսերի համակցություններին, բնության օրինաչափություններին պերմակուլտուրա ստեղծելիս։ Բիլ Մոլիսոնի պերմակուլտուրան է։ Հիմա կասեք լավ, բայց ինչ է պերմակուլտուրան։ Ես ձեզ կհարցնեմ, ինչ է ջազը։ Շատերդ կպատասխանեք, որ դա երաժշտական ջազ ոճն է։ Նույն կերպ պերմակուլտուրան է։ Այն կարող է իր մեջ ներառել բանջարաբոստանային հատված, կենդանիներ, անտառային հատված, լճակներ, արոտավայրեր և այլն։ Այն ուսումնասիրում է ոչ միայն առանձին տարեր, այլև կապերը դրանց միջև, դարձնելով դրանք ամբողջական համակարգ։ Պերմակուլտուրան համակարգային մոտեցում է և հնարավոր չէ դիտարկել այն մաս-մաս։ Այսպիսով մենք չենք կարող առանձնացնել պերմակուլտուրայից որոշ մասնիկներ և ասել, որ դա առանձին մշակված պերմակուլտուրա է։ Փորձառու այգեպանների համար պերմակուլտուրային հատվածը կարող է տարօրինակ թվալ, քանի որ բնության մեջ չկան ուղիղ գծերով աճող բուսատեսակներ, մերխող և մոնոկուլտուրա, ուստի պերմակուլտուրան նույնպես չպետք է լինեն սովորական ուղիղ առուներ, որոնք լցված լինեն մեկ տեսակի բույսերով։ Առուները կարող են պտտվել պարույրով, բանջարեղենը խաչվել ծաղիկների հետ, իսկ մոլախոտները անտանելի թշնամիներից վերածվել բույսերի, որոնք պաշտպանում են հողը։ Պերմակուլտուրան բնական դիզայներական համակարգ է, որը զբաղվում է բույսերով, կենդանիներով, շինություններով և ենթակառուցվածքներով։ Պերմակուլտուրայի խնդիրն է մշակել այնպիսի համակարգեր, որոնք տնտեսապես կենսունակ և նպատակահարմար կլինեն էկոլոգիական տեսանկյունից։ Դա նշանակում է, որ նրանք պետք է ապահովեն իրենք իրենց, չսպառան և չախտոտեն շրջակա միջավայրը, այդպես նրանք կարող են գոյություն ունենալ շատ երկար։ Մի փոքր էլ նախնական տեղեկություններ կտամ, թե ինչ տեսք են ունենում պերմակուլտուրային հողատարածքները։ Բույսերով պաշտպանված հող, այլ ոչ թե խորը փորվածքներ կամ խոտան։ Բազմազան բուսատեսակների ամբողջություն մոնոկուլտուրայի փոխարեն, օրինակ միայն կարտոֆիլ։ Բույսերի կենսաբանական պաշտպանություն, որն արվում է ոչ թե թունաքիմիկատների, այլ ուրիշ բույսերի, միջատների կամ թռչունների միջոցով։ Տեղամասի գոյություն ունեցող ռելիեֆի և բնական ձևերի օգտագործումը գծային առուների փոխարեն։ Էնդեմիկ կայուն տեսակների կամ սորտերի կիրառում։ Էներգիայի արդյունավետ օգտագործում և վերականգնվող էներգիայի աղբյուրների օգտագործում։ Շատ կարևոր է նաև ունենալ պերմակուլտուրային մտածողություն, որի սկզբունքների հետ այժմ ձեզ կծանոթացնեմ։ Սովորել բնությունից, համագործակցություն պայքարի փոխարեն,
նվազագույն ջանք առավելագույն արդյունք, դարսել խոչընդոտները օգնողներ, բերքը չի զամանակապակվում հողամասի չափերով և որակով, սկսել պարզից, պատասխանատվություն ստանձնել։ Մի քանի խոսքեր, թե ինչից պետք է սկսել պերմակուլտուրա ստեղծել։ Ամենասկզբում պետք է ժամանակը ծախսել դիտարկումների և սովորելու վրա։ Շատ կարևոր է դիտարկել ամեն մանրուկ, օրինակ ինչպես է շարժվում տվյալ հողամասի վրայով արևը, ինչքան ժամանակում է հալում ձյունը, որտեղից է փչում քամին։ Թվում է մարդու համար սա կորցրած ժամանակ է, սակայն այն արդյունավետ օգտագործելիս էֆեկտիվորեն հետ է վերադարձվելու։ Հաջորդ դասին կներկայացնենք, թե ինչ է պերմակուլտուրային դիզայնը և ինչպես այն իրականացնել կոնկրետ հողամասի վրա։ Շնորհակալություն։